սիրելի բարեկամներ, սկսում ենք մեր արդեն ավանդական դարձած կիրակնորյա ուղիղ եթերը։ Եվ ես ձեզ բոլորին շնորհավորում եմ, որովհետև այս ուղիղ եթերը 2024 թվականի առաջին ուղիղ եթերն է, շատ մեծ ոգևորությամբ, ոգեշնչմամբ, ուրախությամբ եմ դա հայտնում, ես պլանավորում եմ եթեր դուրս գալ դեռևս հունվարի 7-ին, սակայն մեծ զբաղվածությանս պատճառով այնքան շատ էր հաճախորդների հոսքը, ես չկարողացա դուրս գալ ուղիղ եթեր, սիրելի բարեկամներ, եւ ահա այսօր մենք առաջին անգամ դուրս եկանք ուղիղ եթեր, բոլորիդ ողջունում եմ, բոլորիդ շնորհավորում եմ, 9-որ տարին է այսօր, հունվարի 14-ն է, նաեւ անցած տոները բոլորի շնորհավոր, ամանորը, սուրբ ծնունդը, աստիճանաբար հավաքվեք, սիրելի բարեկամներ, այսօր շատ հետաքրքիր ուղիղ եթերը լինելուն, այսպես մեկնարկային ուղիղ եթերը, եւ խնդրում եմ գրեք, սիրելի բարեկամներ, ինչպես է ձայնը, ինչպես է պատկերը, որպեսզի շարունակենք մեր եթերը եւ հասկանամ, որ մենախոսություն չէ, այլ երկխոսություն է մեզ մոտ։ Սիրելի բարեկամներ, խնդրում եմ մեկնաբանություններում գրեք, ինչպես է ձայնը, ինչպես է պատկերը, նաև գրեք, սիրելի բարեկամներ, թե որ երկրներից եք դիտում մեր այս կիրակնորյա եթերը, որտեվ ես գիտեմ, որ 40-ից ավելի երկրներում մեզ դիտում են, սիրելիներս, այնպես որ շատ երախտապարտ կլինեմ ձեզ, եթե գրեք, որտեղից եք դիտում եթերը, նաև եթե դուք առաջին անգամ եք դիտում իմ այս եթերը, տոնորերին մեզ բավականին շատ հետևորդներ են միացել այս երկու շաբաթների ընթացքում, նոր տարվա 2024 թվականի, այնպես որ ընտրում եմ անպայման գրել բարևներ Սյունիքից, շնորհավոր, հա, շատ ուրախ եմ, սիրելի Վալյա Բակունց, փոքր ավելի ակտիվ եղեք, սիրելի բարեկամներ, անպայման գրեք, եթե առաջին անգամ եք դիտում այս եթերը, նաև ինչ կուզենայիք, ինչ տեղեկատվություն կուզենայիք լսել, ինչ սպասելիքներ ունեք այս եթերից, հիանալի է, սիրելի Գանե Դավթյան, այո, ես շատ ուրախ եմ ձեզ տեսնել նոր տարում այս 2024 թվականին, Լուսինե Մանուկյանը գրում է ամենահմայիչ եւ հանգստացնող մարդու տեսակ, հանգստացնող, շատ հիանալի, սիրելի բարեկամներ, հավաքվեք, այսօր շատ հետաքրքիր թեմա ենք մենք շոշափելու, հունվար ամսվա մասին է լինելու մեր խոսակցությունը, որովհետև հենց չինական մետաֆիզիկայի կտրված կոտով հունվարը, դա մեր մոտ փայտ է, ցուլի ամիսն է, եւ կտեսնենք ինչպիսի զարգացումներ հնարավոր են հունվարի։ Բարևներ Գեղարքունիքից, շնորհավոր, շատ ուրախ եմ, սիրելի բարեկամներ, որ գրեթե բոլոր Հայաստանի մարզերից մեկ ունենք հետևորդներ, դիտում են մեզ բավականին այսպես շատ, եւ նաեւ արտերկրից կան շատ հետևորդներ, արդեն ավելացել են Ավստրալիայից, Հարավային Ամերիկայից, Ռուսաստանից, ԱՄՆ-ից, եվրոպական զանազան տարբեր երկրներից, ես դրա համար շատ ուրախ եմ, սիրելի բարեկամներ, շատ այս տոնական օրերին ես նախ ուզում եմ իմ խորին շնորհակալությունը հայտնել ձեր բոլոր շնորհավորանքների համար, նաև բարեմաղթանքների համար, դուք այդպես իմ հեռախոսը գրեթե չէր լռում, սիրելիներս, այնքան շատ էին զանգերը, այնքան շատ էին այսպես բարեմաղթանքները, եւ զանգում էիք եւ ասում էիք, այո, մենք միայն ձեզ ենք դիտում, եւ դիտում ենք ոչ միայն նրա պատճառով, այդ էներգետիկ ֆիզիկայի պատճառով, դրական ինչ-որ հույզեր առաջացնելու պատճառով, այլ նրա պատճառով, որ ձեր կանխատեսումներն են հիմնականում իրագործում, այսա իմ համար, իմ աշխատանքի ամենամեծ գնահատականն եղել, սիրելի բարեկամներ, շատ շնորհակալ եմ, որ դուք հետևում եք ինձ, շատ շնորհակալ եմ, որ ունեմ այսքան հետևորդներ եւ այսքան գաղափարակիցներ,
Չէի սպասում, որ իսկապես կլինի այդպես շուրջ 28,000 հետևորդ ունեմ արդեն աստղային խորտատու Աննե Հախվերդյանի YouTube-յան ալիքում, ամտարվա կանխատեսումները կենդանակերպի համար այդ մեծ 5 ժամանոց վիդեոն 120,000 դիտում է հավաքել։ Սիրելի բարեկամները, շատ շնորհակալ եմ ձեզ, որ դուք կաք և հետևում եք ինձ, դիտում եք և Կիրակնօրյա եթերները, և աստղային խորհրդատու Աննե Հախվերդյանի YouTube-յան ալիքը, նաև ակտիվ հետևորդներ կան, աստրոմագիա և թալիսմանների մի երկրորդ YouTube-յան ալիքի համար, այնպես որ իսկապես մենք շատ դրական այսպես զարգացումներով ենք, մեր ալիքի զարգացումը, վեճի զարգացումը մտնում 2024 թվական, շատ շնորհակալ եմ ձեզանից, և վստահ եմ այն բանում, որ միայն միասին մենք կարող ենք իսկական հրաշքներ գործել, սիրելի բարեկամներ, և դեպի լավը փոխել մեզանից յուրաքանչյուրի կյանքը։ Հաճելի է ձեզ լսել, Աննե ջան, Մարգարիտը Մելիքյանն է գրում, յուրահատուկ եք, շատ գեղեցիկ է, գրում է Լորետա Շապակյան, դուք եք շատ գեղեցիկ, դուք եք շատ հմայիչ, սիրելի բարեկամներ, բոլոր իմ հետևորդները, նրանք իսկապես յուրահատուկ են, աստիճանաբար հավաքվեք, սիրելի բարեկամներ, որպեսի ես այժմ կտամ այդ հղումը իմ YouTube-յան ալիքի, աստղային խորհրդատու Աննե Հախվերդյանի, եթե դուք պատահաբար ինչ-որ անհասկանալի պատահականությամբ չեք բաժանորդագրված ալիքիս, ապա անպայման բաժանորդագրվեք իմ YouTube-յան ալիքին, սիրելի բարեկամներ, այժմ արդեն նստում է իմ նոթբուքը, կրկին անգամ շնորհավորում եմ բոլորի անցած տոները, ամանորը և Սուրբ ծնունդը, նաև այսօր 5-որ տարին է, 5-որ տարին եմ շնորհավորում, ցանկանում եմ ձեզ ամենայն բարիք, ես իմ կողմից խոստանում եմ, որ այս տարի շատ ավելի հետաքրքիր և զանազան կլինի իմ կոնտենտը, և գրեք նաև միշտ մեկնաբանություններում, թե ինչ թեմաների շուրջ կցանկանաք, որպեսզի ես տեղեկատվություն հայտնեմ ձեզ, թե ես գիտեք, որ 30 տարի տարուց ավել զբաղվում եմ աստղաբանությամբ, և ոչ միայն աստղաբանությամբ, նաև էզոտերիկայի տարբեր ոլորտներում բավականին մեծ գիտելիքներ ունեմ, որը որ մեծ հաճույքով, մեծ ոգևորությամբ պատրաստ եմ կիսվելու ձեր հետ, որպեսզի ձեր կյանքը դառնա ավելի գիտակցված, ավելի այսպես տրամաբանված, ավելի հաջողակ, ավելի հարուստ, ավելի բազմակողմանի, որովհետև ինչքան շատ գիտելիքներ ունենք, գիտելիքը ուժ է, սիրելի բարեկամներ, ինչքան շատ գիտելիքներ ունենք, այնքան մենք իհարկե դա է հարստությունը իրական, նա մանավանդ այս արագ փոփոխվող այսպես բուրըն աշխարհում իհարկե գիտելիքը ամենակարևոր բանն է։ Բարև ձեզ, շնորհավորում եմ, Աննե ջան, հունվար ամսին կարելի է վիրահատվել, գրում է Մելանյա Մելկոնյան, սիրելի Մելանյա, իհարկե հունվար ամսին մենք չունենք հետ ընթաց Մերկուրի, և հարպես մոլորակները համեմատաբար քիչ են հետ ընթաց մոլորակները մեզ մոտ, և ընդհանուր առմամբ այսպես ընդհանուր հակացություններ վիրահատության համար չկան, բայց հունվար ամսվա ընթացքում մենք ունենք դարակազմիկ աստղաբանական երևույթ, հունվարի 21-ին Պլուտոնը մուտքը գործի ջրհոս, այնպես որ սիրելի բարեկամներ, եթե ինչ-որ կարևոր գործ եք նախատեսվում, կամ վիրահատություն, կամ այլ միջամտություն, ես ձեզ խնդրում եմ պարտադիր անցնեք անհատական խորհրդատվություն, թեև Պլուտոն ամենուր չփոխվում, փոխում է իր նշանը, դա լինում է 15-ից 20 տարին մեկ, և մեծ ազդեցություն կարող է թողնել որոշ մարդկանց վրա, այնպես որ նախապես պետք է տեսնել, որ օրերն են բարենպաստ։ Սիրելի բարեկամներ, կարելի հեռախոսա համարը, սիրելի Ամալիա Ակոպյան, Տորոսյան, դուք կարող եք գտնել իմ Ֆեյսբուքյան էջում, նաև յութուբյան էջում, այժմ ես կներկացնեմ այդ հղումը աստղային խորհրդատու Աննե Հախվերդյանի իմ հետ իմ յութուբյան ալիքի, և դուք արդեն այնտեղ նույնպես կարող եք
բաժանորդագրվել և հետևել, եթե բաժանորդագրված չեք։ Ես ի դեպ տալիս եմ ամեն շաբաթ այդ կանխատեսումները, սիրելի բարեկամներ, այս ալիքի շրջանակներում շաբաթական կանխատեսումները, որտեղ շատ մանրամասն եմ խոսում, հատկապես այն բարենպաստ և անբարենպաստ օրերն եմ ներկացնում, նաև ներկացնում եմ հենց որ օրերին չի կարելի այս կամ այն վիրահատությունը կատարել։ Ես դա շատ մանրամասն բացատրում եմ, այնպես որ հետևեք անպայման աստղային խորհրդատու Անի Հախվերդյանի հետ, իմ աստղաբանական ալիքին, նաև աստրոմագ և թալիսմաններ, իմ մոգական ալիքին կարող հետևել և ուրեմն բարեկեցությունը, հաջողությունը երբևէ ձեզ չի դավաճանի։ Ահա, այժմ ես այդ հղումը ներկայացրեցի։ Աստղային խորհրդատու Աննա Հախվերդյանի հետ։ Սուսաննա Տեթևոսյանը գրում է, բարև և շնորհավոր սիրելի Աննե, միշտ հաճույքով եմ հետևում ձեզ, հունիսին որ օրն է բարենպաստ հարսանիքի համար, առյուծ և ձուկ երևի ջուկ է գրել, դե սիրելի Սուսաննա, ինչև հունիս դեռ երկար ժամանակ կա, ես անպայման կանդրադառնամ իհարկե այդ թեմային, բայց իրա ժամանակին։ Այժմ մենք այսօր մենք խոսելու ենք հունվար ամսվա մասին, նաև 2024 թվականի ընդհանուր տենդենցների մասին, արևելյան կենդանակերպերի համար կանխատեսումների մասին և տարվա ընդհանուր տենդենցներն ենք լուսաբանելու։ Այժմ ես նաև կներկացնեմ աստրոմագ և թալիսմաններ ալիքի հղումը, սիրելի բարեկամներ, նույնպես անպայման բաժանորդագրվեք այդ մոգական ալիքին, եթե շատերը չգիտեն, որ ես ունեմ նաև այդպիսի ալիք, այնտեղ շատ հարցերի պատասխաններ դուք կստանաք, թե ինչպես ներգրավել հաջողությունը դեպի ձեզ, դեպի ձեր կյանք բերել ֆինանսական լիություն, ապահովություն, անձնական հաջողություններ, գործնական հաջողություններ, ինչպես ազատվել բացասական ազդեցություններից, որը համար առաջին հարցն է մեզ մոտ, սիրելի բարեկամներ, որովհետև մեր այս աշխարհում իհարկե բացասականը բավականին շատ տեղ ունի ցավալիորեն, բացական այդ ազդեցությունները։ Ահա, այժմ դուք տեսնում եք նաև այս YouTube-յան ալիքը, աստրոմագ և թալիսմաններ, եթե բաժանորդագրված չեք, ինչ-որ անհասկանալի պատահականությամբ անպայման բաժանորդագրվեք նաև այս ալիքին։ Եվ ինչ եմ ուզում ասեմ իբրև նախաբան։ Սիրելի բարեկամներ, պարզապես զարմանում եմ մեկ հանգամանքի հետ կապված, ես իսկապես իսրտե, այսինքն ես համարում եմ իմ այսպես առաքելությունը, որ օգնեմ իմ ժողովրդին այս բարդ դժվարին ժամանակներում և այդ պարզ մեթոդներ կան, որոնք կապահովագրեն ձեզ ամեն տեսակ բարդություններից, ուտով 2024 թվականը լինելու է բավականին բարդ տարի, սիրելի բարեկամներ, խոսքը գնում է 4-րդ համաշխարհային պատերազմի մասին, ոչ ավել և ոչ պակաս, ոնց կարելի է չապահովագրվել, հատկապես սահմանամերձ գոտիների, ես դիմում եմ հետևորդներին, որոնք սահմանամերձ շրջաններում են ապրում, սիրելի բարեկամներ, ես ձեզ անպայման խորհուրդ եմ տալիս օգտվել այդ ձեր տան իմունային համակարգը ամրապնդող տեխնիկայի, դա շատ պարզ է, շատ մաչելի է գնի առումով, այսինքն կարելի ասել անվճար է գրեթե և չօգտվել դրանից, ընդհանրապես դուք պետք է թաց շորով սրբեք ձեր տան արևմտյան հատվածը, ընդհանրապես դա ոչ մի բարդություն չի ներկայացնում, բայց կապահովագրի ձեզ այս պարզ տեխնիկան, կապահովագրի ձեզ ամեն տեսակ ֆինանսական խնդիրներից, անգամ կարող է փրկել ձեր կյանքը գործնական բարդություններից, անձնական բարդություններից, ֆինանսական խնդիրներից և այլ դժբախտություններից և
հետևված զարգացումներից, այնպես որ ես իմ պարտականությունն եմ համարում ձեզ նախ տեղեկացնել, որ բար տարի է լինելու և պետք չէ, այսպես ասած, ականջները 16 առած լսել այդ իշխանական խուսափողներին, այդ թիթեռնիկներին աստղո հոգեբան, որոնք թրվռում են այս ալիքից ալիք և ինքնահաստատվում են։ Ես նման խնդիր չունեմ, ինձ բազմաթիվ լրատվականներից հրավիրում են, բայց պարզապես ես ամեն մեկի հրավերենախ չեմ ընդունում և երկրորդը ես ժամանակ չունեմ նման տեղերում այսպես հանդես գալ և կարիք էլ չունեմ ինքնահաստատվելու, որովհետև դու գիտեք իմ կանխատեսումների ճշգրտությունը, ես լուրջ մասնագետ եմ և իմ բոլոր կանխատեսումները դրանք գիտական խորը վերլուծության արդյունք են, ես դա անում եմ ոչ թե այդպես կոֆեի բաժակ նայելով կամ կարդ գցելով կամ չիրեմ ինչ-որ հրճակելով ինձ աստրոհոգ բան, որը գոյություն չունեցող գիտություն է։ Ես, այսպես ասած, իմ գործունեությամբ ձեզ արդեն բազմից սապացուցել եմ, որ ինչի վրա իմ և բացատրել եմ, ինչի վրա հիմնված իմ կանխատեսումները, ես դա կարող եմ ապացուցել, ես օդից չեմ խոսում, այլ իսկապես ինչ վերաբերում 2024 թվականի սկզբին, իսկ վիշապի տարին մեզ մոտ սկսվելու է փետրվարի 4-ից, արեգակնային օրացույցով, իսկ լուսնային օրացույցով փետրվարի 10-ից։ Եվ արեգակնային այդ օրացույցով տարվա սկզբի համար հաշվարկված քարտեզը բավականին լարված էներգետիկաներ է իր մեջ պարունակում և բոլորը բոլորի հետ այդտեղ բոլոր կենթանակերպերը բախվում են իրար հետ։ Եվ այստեղից մենք այդ հետևությունը անում ենք լուրջ մասնագետներով, որ հնարավոր են լուրջ ռազմական բախումներ և անգամ մարդկությունը կարող է կանգնել է 4-րդ համաշխարհային պատերազմի նախաշեմին։ Այնպես որ սիրելի բարեկամներ, որպեսի դուք, ես չեմ կարող, ես զորահրամանատար չեմ, ես վարչապետ չեմ, ես երկրի ղեկավար չեմ, ես չեմ կարող ձեզ պաշտպանել այլ կերպ, ես կարող եմ ձեզ պաշտպանել միայն գիտելիքի ուժով, այսինքն տրվում է ձեզ այդ տեխնիկան, հաշվարկվում է շատ մինիմալ գումարով, շատ դեմոկրատիկ գումար է, կալի ասել անվճար եմ ես դա անում, և ապահովագրվում եք դուք, ես ուզում եմ ձեզ փրկել, ես ուզում եմ ձեզ օգնել, ուղղակի այլ մեթոդներ ես չգիտեմ ձեզ օգնելու, հասկանում եք, այնպես որ այն բոլոր մասնագետները, որոնք այսպես ճոռո-ճոռո խոսում են, որ հեսա Մակրոնի լեգիոնները, կամ այդ Գաբրիել Ատալը, նոշ իրանց պրեմիեր մինիստրը, եսա դրա լեգիոնները Ադամ Շիֆի ղեկավարությամբ ազատագրելու են, մտնելու են Սյունիք և հետո հաղթական գնան և ազատագրեն Արևմտյան Հայաստանը, ովքեր այդպիսի ելույթներ են ունենում, դրանք պարզապես իշխանական խոսափողներ են, կան այդպես մի քանի մասնագետներ, պայծառապես է, չգիտեմ, չո շաման, երևի նա սիրում է ծխել այդ հալյուցինո գեն ինչ-որ խոտեր է ծխում, թե ինչ է տղան շատ տհաչ տեսք ունի, հաստատ ծխող է, և այդպիսի բաներ են ասում, որը անհնարին, պարզապես անհնարին է, դե պարզ է, դա ականջահաճո է, դա հաճելի է լսել, որ հեսա արևմուտքը մեզ կոգնի, ես ասենց, բայց դա սիրելիներս, որևիցը գիտական հիմք չունի իր տակ, որովհետև մենք տեսնում ենք էսկալացիայի աճ, ամբողջ աշխարհում ենք, ինչպես եւ ես կանխատեսել էի, որ 24 թվականի սկզբից լինելու է այդ էսկալացիան, և մենք տեսնում ենք և ռուս-ուկրաինական ճակատում ավելի զարգացող այդ ռազմաքաղաքական լարվածությունը, մենք տեսնում ենք Իսրայել-Պաղեստինյան ճակատում ընդլայնվող պատերազմ ընթարցակվող, եթե հիշում եք, ես նախ կանխատեսել եմ այդ արաբա-իսրայելական պատերազմի սկիզբը հոկտեմբերի 7-ի վրա և ասել եմ, որ դա նախ երկարատև պատերազմ է լինելու, շատ արյունալի պատերազմ է լինելու և ծավալվելու, այսինքն ամբողջ մերձավոր արևելքում, այժմ պատերազմ է վարվում Լիբանանի, Սիրիա և Եմենի դեմ, բացի դրանից, որ Պաղեստինի դեմ, այդ սեկտոր Գազայի դեմ, նաև այնտեղ, և ըստ էության, որն է դրա խորքային պատճառը, որ համաշխարհային կառավարությունը ցանկանում է վերացնել բոլոր հին ազգերին, այս կայն ազգերին, որոնք ունեն նախամարդկային քաղաքակրթությունների հետ անմիջական գենետիկ ընդհանրություն,
հարաբերությունները, այսինքն նրանք ծագում են այդ Ատլանտներից, Գեպերբորիներից եւ նախամարտկային այլ քաղաքակրթություններից, Լիմուրներից եւ այլն։ Ահա դրանց այս կառավարությունը համաշխարհային հրեաների ղեկավարությամբ ուզում է ոչնչացնել եւ այն ինչ որ տեղի է ունենում, դա սարսափելի է։ Արդեն Գազայի հատվածում ունկան 20,000-ից ավել զոհեր։ Սա սարսափելի է, սիրելի բարեկամներ, ես բոլոր մարդկանց համար եմ տարապում եւ անհանգստանում, եւ իհարկե կան այդպիսի զոհեր, ես իմ տեղը չեմ գտնում, որտեղ ես չեմ կարողանում նրանց օգնել։ Եվ որպեսի դուք, ես կարող եմ օգնել ձեզ, սիրելի բարեկամներ, եւ ահա անպայման դիմեք, սիրելի բարեկամներ, այդ իմունային ձետան, իմունային համակարգը ամրապնդելու համար շատ պարզ եղանակով դու կարող եք դիմել ինձ, գրել, ես կուղարկեմ ձեզ այդ օրերը եւ ժամերը, որ դուք թաց շորով պետք է սրբեք ձեր տան արևմուտքը, ընդամենը դա ձեզանից ավել բան չի պահանջում, եւ դա ցավալիորեն դու կարող եք անել միայն մինչեւ փետրվար ամիսը, այսինքն հիմա է պետք դիմել, կամ մի հետևորդուհի, հաճախորդուհի գրում է, բա արդեն որ օրերս անցած լինեն, բա ասում եմ, բա որ դու ինչքան ուշացնես, այդքան բնականաբար օրերդ կանցնեն, դու ինչու չես դիմում։ Ես պարզապես զարմանում եմ, որտեվ նախ շատ մաչելի է այդ ծառայությունը, եւ երկրորդը իսկապես նա ապահովագրում է ձեզ բոլոր տեսակի դժվարություններից, դժբախտություններից, անգամ կարող է փրկել ձեր կյանքը, ինչու չեք դիմում այդ պարզ եղանակին։ Ես խորհուրդ եմ տալիս, որ դուք անպայման շատ մեկնաբանություններ եք գրում, նկատել եմ, որ դուք էլ ընդգծված սիրելիներս, ես հայամետ եմ, դա մեկնդմիշտ ֆիքսեք, եւ պետք է հասկանալ, որ միայն գիտելիքը, միայն այդ ուժը գիտելիքի, հնագույն գիտելիքները ես ձեզ ներկայացնում, այդ գիտելիքներին տիրապետել են ժամանակին միայն կայսրերը չինական, որ դրանք իսկապես ալմորակային գիտելիքներ են, նախամարտկային քաղաքակրթություններից եկած գիտելիքներ են, եւ ձեզ խնդրում եմ անպայման ուշադիր եղեք այդ գիտելիքների նկատմամբ, այսպես ականջների արանքով մի անցկացրեք, դուք լսում եք, հազարավոր լսում դիտումներ են հավաքում այդ իշխանամետ, այսպես ասած, գործիչներ, այդ շամանները, կարդկցողներ, եւ դրանց դուք լսում եք, բայց որևիցե օգուտ նրանք ձեզ չեն կարող բերել, որովհետեւ նրանք չեն տիրապետում այդ գիտելիքին, սիրելի բարեկամներ։ Ես տիրապետում եմ այդ գիտելիքին, ես ուզում եմ օգնել ձեզ անպայման, այնպես որ ես խորհուրդ եմ տալիս ձեզ անպայման օգտվել այդ պարզ հնարավորությունից, ամրապնդելու ձեր հաջողությունը գալիք տարվա մեջ, նաև պետք է ասել, որ տնտեսական իմաստով բավականին բարդ է լինելու 2024 թվականը, ես դրա համասին բազմիցս խոսել եմ, դե բնականաբար եթե այդպիսի լարվածություններ լինեն, ռազմաքաղաքական տնտեսական առումով նույնպես բարդ է լինելու, եւ այնպես որ որպեսի դուք չկանգնեք ֆինանսական կրախի առաջ, որպեսի դուք չունենաք այդ կորուստները, ես ձեզ խնդրում եմ անպայման դիմեք ինձ, ես կտամ ձեզ այդ օրերը։ Ֆինանսական վիճակի մասին, սիրելի Աննա Գրիգորյան, ես կա իհարկե արդեն այդ մեծ վիդեոն 5 ժամանոց, որտեղ բոլոր կենդանակերպերի մասին 2024 թվականին ես մանրամասն խոսել եմ, այնպես որ խնդրում եմ մտեք աստղային խորհրդատու Աննա Հախվերդյանի YouTube կանալիքում, եւ այնտեղ դուք ամեն բան կտեսնեք, ինչ վերաբերվում է վիշապի աչք այնքան մեծ աղմուկ հանած այս զարմանահրաշ թալիսմանին, ահա այսպիսի տեսք ունի, այս տեսքով այս թալիսմանը, սիրելի բարեկամներ, ես խորհուրդ եմ տալիս հատկապես այն անձանց ունենալ անպայման այս տարի, ովքեր ունեն իրենց բացի քարտեզներում վիշապ, այսինքն ովքեր ծնվել են վիշապի տարում, վիշապի ամսում, այսինքն մայիսի, կներեք, ապրիլի, կարծեմ ապրիլի 7-ից մինչև մայիսի 5-ը ընկած ժամանակահատվածում, ովքեր ծնվել են վիշապի օրը, դե դա արդեն անհատապես է հաշվարկվում ձեր բացի քարտեզով, եւ նաեւ ովքեր ծնվել են վիշապի ժամին, Երևանի ժամանակով ժամը 8-ից 10-ը առավոտյան, ահա եթե դուք այդ խմբերի մեջ եք մտնում,
Անպայման պետք է ունենաք այսպիսի թալիսման, իհարկե նաև կախված նրանից, թե որտեղ է ձեզ մոտ գտնվում այդ վիշապը, որովհետև վիշապը եւ եթե դուք ունեք վիշապ եւ գալիք տարի նույնպես վիշապ, այսինքն ձևավորվում է երկու վիշապ մեզ մոտ, իսկ երկու վիշապը դա ինքնապատիժ, այսինքն խնդիրներ. Եթե դա այդ վիշապը ձեր օրվա մեջ է, դա անձնական բնույթի խնդիրն է, հնարավոր է ինչ-որ լարվածություն ձեր զուգընկերոջ հետ, անգամ մինչև ընդհուպ մինչև բաժանություն, դա պետք է անպայման նայել ստուգել, եւ անպայման պետք է ունենալ այս աքլորը, աքլորի պատկերը, սիրելիներս, այս աքլորի պատկերը, որովհետև աքլորը ցրում է այդ երկրորդ վիշապին եւ չի թողնում, որ նա ձեզ վնասի։ Եթե վիշապը ձեր մոտ ամսվա մեջ է, ուրեմն դա կնշանակի, որ ձեր գործնական ոլորտում կլինեն լուրջ խնդիրներ եւ խոչընդոտներ եւ հնարավոր է ինչ-որ բարդություններ, հատկապես ապրիլ եւ հոկտեմբեր ամիսներին։ Եթե տարվա մեջ է վիշապը, դա կնշանակի խնդիրներ ձեր արտաքին միջավայրի մեջ, ընկերների հետ, բարեկամների հետ լուրջ խնդիրներ։ Ամեն դեպքում մենք չենք ուզում որևիցե տեղ, կամ եթե վիշապը մոռացա ասեի ժամի մեջ, այսինքն եթե դուք ծնվել եք Երևանի ժամանակով 8-ից 10 ընկած ժամանակահատվածում, ահա դա նշանակում է, որ խնդիրներ կլինեն ներդրումների հետ կապված, նաև երեխաների հետ կապված, որպեսի չլինեն այդ խնդիրները, պետք է անպայման պաշտպանվել աքլորով, իսկ մյուս հատվածը այս թալիսմանի վիշապի աչքի, դա արդեն նշանակում է ֆինանսական բարեկեցություն եւ բարգավաճում, սիրելի բարեկամներ, այնպես որ անպայման, եթե դուք վիշապ չունեք ձեր բաժի քարտեզում, մենք կպատրաստենք այլ կարգի թալիսման, որը որ համապատասխանի ձեր նպատակներին։ Արմինե Օհանյանը գրում է խեցգետիների մասին, ինչ կասեք։ Սիրելիներս, այս եթերը նվիրված է բացի, այսինքն չինական մետաֆիզիկայի համապատասխան, ուրեմն վերլուծություններին։ Ես արևմտյան աստղաբանության մասին կխոսեմ հաջորդ եթերի ժամանակ, ունվարի 21-ին, երբ տեղի կունենա այդ դարակազմի գիրադարձությունը եւ Պլուտոնը մուտք կգործի վերջապես ջրհոս աստղակերպ, ես անպայման մանրամասնորեն կանդրադառնամ այդ թեմաներին, թե ինչ է նշանակում Պլուտոնը, Պլուտոնի մուտքը, իսկ տևական մուտքը արդեն նա տևական ժամանակ կլինի հենց ջրհոսում։ Հիմա իհարկե մենք անցնում ենք մեր եթերի ամենահետաքրքիր մասին, եւ եթե դիտողներ չկան, դիտողները պակասել են, իհարկե նրանք շատ բան կորցնում են, ով որ չի դիտում այս եթերը մինչեւ վերջ, որովհետեւ ես տալու եմ նաեւ բացի այդ կարևոր եւ նպաստավոր հատվածներից տան, եւ որ հատվածները պետք է ակտիվացնել, որը չէ, ես կխոսեմ նաեւ արևելյան կենդանակերպի նշանների մասին, սիրելի բարեկամներ, կխոսեմ նաեւ նպատակադրման օրերի մասին, կտամ ձեզ այդ նպատակադրման օրերի հունվար ամսվա համար, եւ այդ նպատակադրման օրերի շնորհիվ դուք կկարողանաք ավելի արագ իրագործել ձեր նպատակներն ու ծրագրերը։ Սիրելի Կարինե Գաբրիելյան, դու գրում եք, իսկ շերկներին ինչ կառաջարկեք հաջողության հասնելու համար։ Դա սիրելիներս, դա արդեն անհատական է, ընդհանրապես ցանկացած իմ կողմից պատրաստված թալիսման, նա անհատապես է պատրաստում, անհատապես ձեզ համար է պատրաստում, այնպես չէ, ես հաշվում առնում ձեր ծննդյան տվյալները եւ նոր եմ դա պատրաստում, դա լուրջ աշխատանք է։ Նախ, սիրելի բարեկամներ, շատ եք հարցնում այդ բարենպաստ եւ անբարենպաստ օրերի մասին։ Իհարկե մենք ունենք այնպիսի օրեր, որոնք բարենպաստ են առողջության վերականգնման համար, նաեւ նախապատրաստվելու համար, ինչ որ կարևոր գործունեության համար, նախապատրաստվելու համար, եւ մենք ունենք այնպիսի օրեր, երբ որ ավելի ցանկալի է գործել, այսինքն ակտիվ ինչ-որ բան իրականացնել այս աշխարհում, եւ հունվար ամսվա ընթացքում այդպիսի օրերն են, օրինակ եթե դուք ուզում եք
ակտիվ ինչ-որ գործողություններ կատարել, նաև ֆինանսական ոլորտում ինչ-որ գործունեություն ծավալել, նոր գործունեություն, նոր բիզնես եւ այլն, գալիք շաբաթվա ընթացքում բարենպաստ օրերն են հունվարի 17-ը եւ 18-ը, սիրելի բարեկամներ, եւ հունվարի 20-ը եւ փետրվարի 1-ը լինելու են խիստ անբարենպաստ օրեր, որովհետեւ դրանք բախման օրերն են, դրանք այծի օրերն են, այծը բախվում է ցուլի հետ, եւ այդ օրերին, հունվարի 20-ին եւ փետրվարի 1-ին ցանկալի չէ որևիցե նոր գործ սկսել, ինչ որ նոր ծրագրեր իրականացնել, որովհետեւ էներգիան շատ թույլ է եւ էներգիան, էներգետիկական հոսքերը հակադիր են իրար։ Սիրելի բարեկամներ, հունվարի 21-ը բարենպաստ է ինչ որ բան նախապատրաստելու համար, այսինքն դուք նախապատրաստում եք նոր ծրագիր, նոր բիզնես սկսել, նոր ինչ որ պրոյեկտ սկսել, նաեւ բարենպաստ է բուժման համար։ Դա հունվարի 21-ն է եւ 22-ը եւ 31-ը, ահա դրանք բարենպաստ օրեր են նախապատրաստվելու համար, ինչ-որ գործողություններ կատարելու համար։ Իսկ արդեն գործողությունները կատարելու համար հունվարի 17-ը, 18-ը, 27-ը եւ 28-ը խիստ բարենպաստ է, եթե դուք ուզում եք ինչ-որ նոր բիզնես սկսել կամ ինչ-որ նոր պայմանավորվածություն ցան հասնել, ինչ-որ ձեր գործընկերոջ հետ, որպեսզի այդ բիզնեսը սկսեք, ահա այդ օրերը 17-ը, 18-ը, 27-ը եւ 28-ը խիստ բարենպաստ են դրա համար։ Դե եթե դուք ցանկանում եք արդեն առանձին ձեր համար անհատական օրեր հաշվարկեն, իհարկե պետք է դիմեք արդեն անհատական խորհրդատվություն ստանալու համար, որովհետև իհարկե բոլորի համար մենք այժմ չեն կարող ներկայացնել բարենպաստ օրեր եւ անբարենպաստ, ընդհանուր անբարենպաստ օրերը բոլորի համար երկուսն են այս ամիս, հունվարի 20-ը եւ փետրվարի 1-ը, դրանք այդ օրերին որևիցե կարևոր գործունեություն ցանկալի չէ ծավալել, սիրելի բարեկամներ։ Այժմ անցնենք թրջող աստղերի տեսությանը, թե որ հատվածներն են բարենպաստան մեջ պետք, որ հատվածներն է պետք ակտիվացնել, որ հատվածները այդպես ցանկալի չէ գրգռել առանձնապես, որովհետև շատ կարևոր է, սիրելի բարեկամներ, եւ երբ ինձ ասենք մշտական ինչ որ հետևորդներ գալիս են եւ տարվա մեջ տեղ ունիս ամսին ասում են վայ վայ վայ, ես ինչ է կատարվում, ես ինչ անհաջողություն, ես ինչ թարսություն եւ այլն, ես ասում եմ սիրելիս, ուր էի դու տարվա սկզբին, երբ որ ես ներկայացնում եմ այդ ամենը, երբ որ ես բացատրում եմ, թե ինչ է պետք անել, որպեսզի ապահովագրվել բարդություններից եւ դժվարություններից, քանի որ արդեն ես այդ կանխարգելումը տվել եմ, կանխարգելիչ միջոցները, հիմա ինչի ես, եթե դու դա չես արել, ինչես դու հիմա ինձ գալիս եւ դժգոհում ճակատագրից, նախ պետք է անել ձեզանից եկող ամեն ինչ, հետո նոր բողոքել ճակատագրից, չէ՞ որ այդպես է, եւ ով որ ասում է այդպես այդ խոսափողներից վայ հիանալի տարի եւ այլն, ես հիմա ձեզ ասում եմ, պետք է կանխարգելել, պետք է բուժել, պետք է չակտիվացնեք արևմուտքը, օրինակ 2024 թվականի ընթացքում փետրվարի 4-ից հետո չի կարելի ակտիվացնել արևմուտքը, դրա համար մենք մինչև փետրվարի 4-ը նրան բուժում ենք, որպեսզի հետագա մենք չունենանք այդ խնդիրները։ Ես արդեն դրանց մոտ եմ ուղարկելու, թող իրանք թող լուծեն ձեր հարցերը, այդ կոֆեի բաժակն է, կարգցողները եւ այլն, որոնք ամեն ինչ գիտեն, չի կարելի այդպես, հիմա լսեք, հիմա օգտվեք, որպեսզի հետագայում դուք տարվա ընթացքում չունենաք այդ խնդիրները, դրա մասին եմ խոսում։ Եվ այսպես, որոնք են այս ամսվա ամենաբարդ հատվածները, ամենաբարդ հատվածը մեզ մոտ ուրեմն հարավ արևելքն է եւ հյուսիս արևմուտքը։ Հարավ արևելքում, սիրելի բարեկամներ, հունվար ամսվա ընթացքում, այսինքն հունվարի 6-ից մինչև փետրվարի 4-ը գտնվելու է չարաբաստիկ 5-րդ աստղը, 5-րդ աստղը հիվանդությունների աստղն է, 5-րդ աստղը ինչ-որ ֆինանսական խնդիրների աստղ է, գողության աստղ է, մի խոսքով նա բավականին մեծ խնդիրներ կարող է ձեր առջև դնել։ Եվ ահա տեսեք, մեր անկողինը գտնվում է սենյակի հարավ արևելյան հատվածում, ես բական երկար ժամանակ, շուշ 10 օր
տիպով հիվանդեի, չէ, միջև հիմա այս կոկորտի խնդրի, այսինքն այդ ամենը աշխատում է, այդ ամենը հենց այնպես ես չեմ օրինում ինձ, դա տասնյակ հազար տարիների գիտելիք է, որը որ եկել է մեզ հին նախամարդկային քաղաքակրթություններից և որին տիրապետել են ժամանակին միայն չինացի կայսրերը, այս ամենաբարձրագույն հասարակության շերտերն են, շերտերին է հասանելի եղել այս գիտելիքը, և հիմա ես զգիսվում եմ ձեր հետ այդ գիտելիքով, և դա չօգտագործել պարզապես անմտություն է, անպայման օգտագործեք այս գիտելիքը, և այստեղ իհարկե չի կարելի հարավ արևելքում այս ամիս, եթե դա սեփական տուն է, ենթադրենք դուք ուզում եք ինչ-որ հող փորեք ձեր տան հարավ արևելյան հատվածում, դա մի արեք այս ամիս, տով կունենաք լուրջ խնդիրներ։ Եվ եթե երկար այստեղ գտնվեք, ահա ես երկար ժամանակ անկողինս այստեղ անդադ պարկած եմ և այդ գրիպը չի անցնում։ Ես ինչ արեցի, պարզապես այդ հյուսարև մտյան հատվածից, որտեղ գտնվում է 5-րդ աստղը 2023, դեռ 2023 թվականի աստղերով ենք մենք, 2023 թվականի այդ աստղը 5-րդ ամբողջ տարվա գտնվում է հարավ հյուսիս արև մուտքում, և ես հյուսիս արև մուտքում դրել եմ այդ ծանր մետաղական գանտելը, ես վերջեցի այդ գանտելը, տեղափոխեցի անկողնուս մոտ հարավ արևելյան հատված, որտեղ այս ամիս 5-րդ աստղը այդտեղը գտնում, և քիչ թե շատ սկսեցի մի քիչ լավանալ, մի քիչ կարողացա խոսել, և դա առաջին ամբարենը, ոյ կներեք, 5-րդ աստղին հիշեցի մի անգամից սկսեց զգացնել տալ, և նաև խիստ անբարենպաստ է այս ամիս հունվար ամսին է հյուսիս արևմտյան հատվածը, եթե դուք քնում եք հյուսիս արևմուտքում կամ աշխատում եք այնտեղ, եթե բաց եք թողել այդ, որ չի կարելի տարվա սկզբից 23 թվականի սկզբից 2018-ի մի գտնվեք այդ հյուսիս արևմտյան հատվածում, ուրեմն այս գոնե այս ամիս անպայման դուրս եկեք այդ հատվածից, որովհետև այստեղ տարվա 5-ին մոտեցել է նաև 7-րդ աստղը ամսվա, ու 7-րդ աստղը դա ջախջախված զինվոր աստղն է, վտանգավոր աստղ է, կաղ է առաջացնել, եթե դուք ունեք քրոնիկական հիվանդություններ, այդ հիվանդությունները կաղ են սրվել, կաղ են անգամ վիրահատության անրաժշտություն լինել, այնպես որ այդ հյուսիս արևմտյան հատվածից հատկապես հունվար ամսին, նու կարող եք արդեն փետրվարից կարող եք նորից այնտեղ վերադառնալ և աշխատել, նույնպես հյուս արևմտյան հատվածում չի կարելի որևէ շինարարական աշխատանքներ անել, և երկար ժամանակ եթե գտնվեք, ապա դուք խնդիր կունենաք առողջության հետ և ֆինանսական բարեկեցության հետ, այնպես որ հյուսիս արևմտյան և հարավ արևելյան հատված, իրար դեմ գտնվող այդ հատվածներում ցանկալի չէ գտնվել հունվար ամսվա ընթացքում։ Այժմ լավ այդ ամենավատերը ասեցինք, հիմա ամենալավերը ասենք, ամենալավ հատվածներն են հունվար ամսվա ընթացքում հարավը, հարավ արև մուտքը և արև մուտքը, սիրելի բարեկամներ, հարավում մենք ունենք 8-ի և 1-ի 8-րդ աստղի և առաջին աստղի, որը բարի մարդկանց աստղն է, այսինքն ամսվա առաջին աստղը 1-ը գալիս է հարավ և միանում է 8-ի։ Սա շատ լավ է օգտագործել ֆինանսական հարցերը կարգավորելու համար, բիզնեսի համար, ներդրումների, այսինքն ինվեստիցիաների համար, շփվել ձեզանից ավելի շատ գիտելիքներ ունեցող մարդկանց հետ, լավ է հարավում։ Եվ այսինքն եթե դուք այդտեղ աշխատեք, դուք ունենաք նյութական առավելություններ և հաջողություններ, այսինքն ավելի ձեզանից կհանդիպեք ի վերջո, ավելի ձեզանից բարձր մարդ, ավելի գիտելիքով ուշտված մարդ, որը ձեզ կօգնի լուծել ձեր առօրյական խնդիրն, այսինքն եթե դուք ֆինանսական խնդիր ունեք, չգիտեք ինչպես փակեք այդ վարկերը, վերջապես ինչ-որ նոր բիզնես սկսեք կամ չգիտեք ոնց դա անեք, ապա ավելի շատ գտնվեք այս ամիս հունվարի 6-ից մինչև փետրվարի 4-ը, գտնվեք հարավային հատվածում և կունենաք հաջողություն։
Լավ հատված է նաև հարավ արևմտյան հատվածը, սիրելի բարեկամներ, այստեղ տարվա առաջին աստղին մոտենում է երրորդ աստղ, ճիշտ է, երրորդ աստղը կրիմների աստղն է, ինչ-որ լարվածության աստղ է, բայց այնուամենայնիվ այս միությունը կարող է ձեզ որոշակի հաջողություն տալ, իհարկե կունենաք կոնֆլիկտներ, իհարկե կունենաք խնդիրներ մարդկանց հետ, այսինքն որոշակի բախումներ կլինեն, բայց դա ի վերջո բերելու է ձեր աճին, այսինքն շատ լավ է այդ հատվածում գտնվել այն դեպքում, եթե դուք ստեղծագործող անձ եք, եթե դուք ինչ-որ կարիերա եք զարգացնում և ստեղծագործում եք, եթե ձեր գործունեությունը կապված է նաև ինտելեկտի հետ, բանականության հետ, այսինքն ոչ թե ինչ-որ ֆիզիկական աշխատանքի կանում, այլ դրամաբանության հետ կապված աշխատանքի կանում, և պետք է այս հատվածը շատ լավ է, եթե դուք ագրեսիվ ձևով ուզում եք առաջ գնաք, ենթադրենք տվյալ շուկան բավականին այսպես շատ են ձեր մրցակիցները և դուք ուզում եք այդ մրցակցության մեջ հասնեք առավելության, ապա խիստ բարենպաստ է գտնվել հենց հարավ արևմտյան հատվածում և դուք այդպիսով հասնելու եք հաջողության։ Եվ վերջապես արևմտյան հատվածը, սիրելի բարեկամներ, արևմտյան հատվածը այստեղ 6-րդ տարվա աստղին հյուր է գալիս 8-րդ աստղը, որը լավագույն միությունն է աստղերի 6-ը և 8-ը, դեվ 8-ը դա հողային աստղը, իսկ 6-ը դա մետաղական աստղը, որը իրար ծնում են, իրանք դրամար իրանք հաջողություն են, և միաժամանակ հյուսիս արևմուտքում նույնպես հայտնվում է շատ վտանգավոր աստղ, այդ 5-ի և 7-ի միությունը, դա ըստ չինական մետաֆիզիկա է ամենավտանգավոր աստղերի միություն, հարա հյուսիս արևմուտքում մի գտնվեք ընդհանրապես, դե կրկին 5-րդ աստղը հողային աստղ, իսկ 7-ը դա մետաղական աստղ է, իրար ծնում են իրանք, որը լավ չէ։ Հարավային աստղի հետ կապված, լավ է արևմտյան հատվածի հետ կապված, 6-ի և 8-ի համադրությունը շատ լավ է օգտագործել կարիերայի համար, նաև ձեր եկամուտները ավելացնելու համար, եթե դուք երազում եք ավելացնել ձեր եկամուտները, օգտվեք տան արևմտյան հատվածից, կամ եթե դուք ցանկանում եք ունենալ լրացուցիչ եկամուտ, ենթադրենք ձեր հիմնական աշխատանքը ձեզ չի բավարարում, դուք ուզում եք ունենալ լրացուցիչ եկամուտ, փնտրում եք որտեղ կարելի է գտնել այդ լրացուցիչ եկամուտ, օգտագործեք արևմտյան հատվածը, ավելի շատ այնտեղ գտնվեք, աշխատեք, զանգեր կատարեք արևմտյան հատվածում։ Մյուս հատվածներին անդրադառնանք, հյուսիսային հատված այստեղ հայտնվում է 2-րդ աստղ, որը հիվանդությունների աստղն է, որը հյուր է գալիս 9-րդ աստղին, և այս դա խնդրահարուց հատված է, այստեղ տեսեք հետաքրքիր է, որ 2-րդ աստղը հենց եկավ մուտքի դռան վրա, ես երկար ամիսներ չէի հիվանդանում, և հենց միաժամանակ 5-րդ աստղը եկավ իմ անկողնու վրա կանգնեց, և 2-րդ աստղը դռան վրա, միանգամից այդ գրիպը իմ մոտ սկսվեց, այդ հետաքրքիր է, ինչպես են աշխատում այս աստղերը, և պետք է, եթե ձեր մուտքի դուրը հյուսիսային է, անպայման պետք է հետևել առողջության հետ կապված, հատկապես սրտանոթային, այդ վիրուսային հիվանդությունները բականը ակտիվ կլինեն, եթե ձեր մուտքի դուրը հյուսիսային է։ Հյուսիս արևելքը, Հյուսիս արևելքը նույնպես լարված հատված է, որովհետև այստեղ տարվա 7-րդ աստղին գալիս է 9-րդ աստղը, իսկ 9-րդ աստղը դա հրեղ են աստղ է, որը աստղերի էներգետիկաներ, այսինքն մետաղը կրակի հետ նրանք կոնֆլիկտի մեջ են հայտնվում, սա կարելի է օգտագործել, թե ագրեսիվ ցանկանում եք ինչ-որ ձեր կարիերան աճացնել և նաև ձեռք բերել հարստություն, բայց հարստությունը շատ բարդ է ձեռք բերվում այստեղ, որովհետև սա կարող է ձեզ օգնել միայն այն դեպքում 7-րդ աստղը, եթե ձեր գործը կապված է խոսքի հետ, այսինք եթե դուք փաստաբան եք կամ չգիտեմ ինչ-որ սպիկեր եք, պարլամենտում եք խոսում, խոսալու հետ է կապված ձեր գործը, ապա 7-րդ աստղը ձեզ կհովանավորի, եթե դուք զբաղվում եք մետաֆիզիկով, էզոտերիկով, նույնպես ձեզ կհովանավորի 7-րդ աստղը, բայց եթե ձեր աշխատանքը դրա հետ կապված չի, ուրեմն դուք խնդիրներ կունենաք, և պետք է, եթե հյուսիս արևելյան հատվածում դուք հաճախակ ինչ-որ
միացնում եք, մոմ եք միացնում, կամ չգիտեմ, ինչ որ էլեկտրական սարքեր եք միացնում, պետք է շատ զգուշ լինեք, որովհետև կայծից հնարավոր է բռնկվի հրդեհ, շատ զգուշ պետք է լինել այս ամիս այդ հյուսիսարևելյան հատվածի հետ, ես հենց հյուսիսարևելքում եմ նստած, իհարկե գրիպս պայմանավորված է նրա հնով, որ երկրորդ աստղը հիվանդությունների եկել է դրան վրա, իսկ ես քնում եմ 5-րդ աստղի մեջ հիմա, դե հիմա հարմարություն չունեմ փողելու, բայց ամեն դեպքում տեսեք ինչպես է աշխատում, ինչպես են աշխատում աստղերը։ Եվ վերջապես մենք չասացինք արևելյան հատվածի համար, արևելյան հատված այս ամիս նույնպես այնքան էլ բարենպաստ չէ, այստեղ երկրորդ աստղին տարեկան գալիս է 4-րդ աստղը հյուր, և սա հնարավոր, եթե դուք շատ եք գտնվում արևելյան հատվածում, ուրեմն խնդիրներ կունենա կոմունիկացիա հետ, իսկ մարդկանց հետ շփվելու հետ, ինչ որ ներընտանեկան խնդիրներ կարող են առաջանալ, ասենք կանանց մոտ հատկապես տարբեր սերունդների դե հարս ու սկիսուր, չգիտեմ, տատիկ և թոռնիկ, այդպիսի խնդիրներ կարող են առաջանալ, և նաև պետք է հետևել առողջությանը, շատ պետք է հետևել առողջությանը։ Մի խոսքով լավագույն հատվածներից ձեզ խորհուրդ կտամ գտնվել հարավում այս ամիս և արևմուտքում։ Հարավ արևմուտքը միայն նրանց համար է, ովքեր չեն վախենում այսպես մրցակցությունից, ովքեր ակտիվ են, ովքեր պատրաստ են չոբան զուհաբերել հանուն հաջողության, այդ դրանց կարող եք, եթե դուք այդպիսի բնավորությունն եք, ակտիվ հարցակողական նստեք հարավ արևմտյան հատվածում։ Այժմ, սիրելի բարեկամներ, ես ինչպես խոստացել եմ, ես կներկացնեմ նպատակադրման օրերը հունվար ամսվա ընթացքում, և նաև մի փոքր կխոսենք կենդանակերպերի, այդ արևելյան կենդանակերպերի կանխատեսումներից 2024 թվականի համար, շատ հետաքրքիր նյութեր են, այնպես որ իզուր դուք, եթե չեք դիտում օնլայն, դուք շատ բան կորցնում եք իհարկե, եթե օնլայն չեք նայում։ Մեկ վարկյան, ես հիմա կներկացնեմ այդ օրերը նպատակադրման, այսինքն նպատակադրման օր ասելով ինչ ենք հասկանում, այդ օրերին և այդ համապատասխան ուղությունները ես ձեզ կասեմ, ցանկացած ժամի դուք կարող եք մեջքով շրջվել դեպի այդ ուղությունը, նույնպես ասեմ, որ դա կարելի է անել ցանկացած վայրում, այսինքն ոչ միայն ձեր տանը, ձեր աշխատավայրում, այլ ցանկացած վայրում, սիրելի Լիլի Ավետիսյան, ես դեռևս դասընթացներ չունեմ, աշխատում եմ այդ ուղղությամբ, ուղղակի շգեր ծանրաբեռնվածության սպասով ցավալիորեն չունեմ ես դասընթացներ դեռ, և նպատակադրման մասին էինք խոսում, շրջվում եք այդ իմ ասած ուղղությամբ մեջքով, և պատկերացնում եք, որ ձեր ամենա ցանկալի իղձը, երազանքը արդեն իսկ կատարվել է, շատ պարս տեխնիկա է, կարելի անել և տանը, և դրսում, և աշխատավարում, այսինքն ցանկացած վայրում, որտեղ դուք հիմա գտնվում եք։ Եվ այսպես, նպատակադրման օրերը, գրեք, անպայման գրանցեք, հունվարի 19-ին ամբողջ օրվա ընթացքում, այստեղ ժամեր էական չեն, թե ինչ ժամեր կընտրենք, մեջքով շրջվում եք դեպի հարավ արևմուտք, և արդեն պատկերացնում եք ձեր երազանքը իրագործված, հաջորդ հունվարի 21-ին մեջքով շրջվում եք դեպի հարավ, և նույնպես պատկերացնում եք, որ ձեր երազանքը արդեն իսկ իրականացել է, և երրորդ օրը հունվարի 26-ին հարավ արև ելք եք շրջվում մեջքով, հիմա կասեք հարավ արևելքում 5-րդ աստղն է, դու ասում ես, սիրելի բարեկամներ, սա ուրիշ տեխնիկաներն են, սա ցիմեին գիտելիքի տեխնիկան է, հաղթելու արվեստի տեխնիկաներն են, իսկ այն, ինչ որ ես ձեզ աստղերի մասին պատմեցի, դա ֆենշուի գիտելիքներ են,
Եվ այսպես, հունվարի 26-ին դեպի հարավ արևելք շրջվում եք Մեջքով եւ պատկերացնում եք, որ ձեր երազանքը, դա կարող է լինել ցանկացած երազանք, ունենալ բնակարան, չգիտեմ, ունենալ լավ աշխատանք, անթադ դուք ինձ հարցնում եք, ինչպես ունենալ լավ աշխատանք։ Ահա ես ձեզ տալիս եմ այսքան տեխնիկաներ, այսքան աստղերից եմ պատմում։ Եթե դուք չեք օգտվում, եթե դուք օգտվում եք եւ այնուամենայնիվ չեք հասնում ձեր նպատակին, ապա համեցեք խորհրդատության, բայց այն ինչ որ ես ձեզ արդեն այստեղ ներկայացնում եմ, ես կարծում եմ բավարար է, որպեսզի հասնել որոշակի հաջողությունների։ Ահա, այսա ինչ վերաբերվում է նպատակադրումների։ Սիրելի բարեկամներ, այժմ ներկայացնեմ արդեն, որտեղ մենք արդեն 48 րոպե ուղիղ եթերում ենք, կհասցնենք նաև ներկայացնել գալիք տարվա աստղերը և կենդանակերպի կանխատեսումները, արևելյան կենդանակերպերի կանխատեսումները։ Բարև ձեզ, կներեք, ես նոր միացա, գրում է Լիլիթ Աննին։ Այդ եղջյուրների մասին ինչ կասեք նախապես։ Սիրելի Լիլիթ Աննի, բազմաթիվ, եթե դուք դիտեք իմ դեկտեմբերյան եթերները, գրեթե բոլոր եթերներում ես շատ մանրամասը ներկայացրել եմ արևմտյան կենդանակերպերի կանխատեսումներ, նաև կա վիդեո, 5 ժամանոց վիդեո, ես այժմ, եթե դուք չեք տեսել, ես այժմ հղումը կներկայացնեմ այդ վիդեոը, որպեսզի դուք ինձ անընդմեջ չհարցնեք, թե ինչ է սպասվում այս կամ այն նշանին։ Ամբողջ տարվա կտրվածքով ես այդ կանխատեսումները տալիս եմ, այդ 5 ժամանոց շատ հետաքրքիր վիդեո է, թե չեք տեսել, բոլոր կենդանակերպերը այստեղ ներկայացված են, կարող եք տեսնել, այժմ ես հղումը կտամ և անպայման դիտեք, թե այդ եղջյուրների համար, թե խոյերի համար, բոլոր 12 նշանների համար ես այդ կանխատեսումը արել եմ եւ արդեն պատրաստ են եւ կա առանձին վիդեոներ, 12 վիդեոներ այդ կանխատեսումներով, կա մեծ ամբողջական վիդեո։ Խնդրում եմ ուշադիր հետևեք իմ աստղային խորհրդատու Հախվերդյանի YouTube կանալին, որպեսզի այդպիսի հարցեր ձեզ մոտ չառաջանան։ Այժմ մենք դիտարկենք գալիք 2024 թվականի վիշապի, փայտե վիշապի տարվա աստղերն, ու իհարկե ես ավելի մանրամասն դա կներկայացնեմ փետրվարին ու հունվարի վերջին, ավելի մանրամասն դա կներկայացնեմ, բայց այն ինչ որ պետք է իմանալ հիմա արդեն, ցանկալի իմանալ։ Մենք ունենք հաջորդ տարի 5-րդ աստղը արևմտյան հատվածում, այսինքն արևմուտքը փետրվարի 4-ից հետո եւ մինչեւ 2025 թվականի փետրվարի 4-ը գտնվում է արգելքի տակ, արգելանք է դրվում, որևիցե ձևով, այդտեղ չի կարելի անցկացնել շինարարական աշխատանքներ։ Ենթադրենք դուք սկսում եք տան վերանորոգումը, դուք չգիտեք չինական մետաֆիզիկա եւ սկսում եք այդ վերանորոգումը ծակել, պատերը քանդել, չգիտեմ, չգիտեմ ինչ որ ուժեղ աղմուկներ հանել, արևմը 2024 թվականի փետրվարի 4-ից սկսում եք եւ անում եք դա արևմուտքում, դուք ունենաք լուրջ խնդիրներ, դուք կզրկվեք ձեր աշխատանքից, եթե այդպիսի բան անեք, էլի բնականաբար, չեմ ասում հենց հիմա, եթե այդպիսի բան անեք, դուք կկորցնեք ձեր առողջությունը, դուք կկորցնեք ձեր հաջողությունը եւ այլն եւ այլն, եւ պլյուս հնարավոր է ձեզ թալանեն, այսինքն ընդհանրապես 5-րդ աստղը թալանի հետ է կապված, ու ես շատ բազմաթիվ հաճախորդներ եմ ունեցել, որոնք ինձ այսպես պատմում, սարսափելի պատմություններ են պատմել, մենք լավ էինք ապրում, ամեն ինչ լավ էր, մենք սկսեցինք վերանորոգում, մենք արեցինք այդ վերանորոգումը, իբրև թե ավելի լավ պիտի ապրենք, եւ միանգամից սկսվեց ինչ-որ անհասկանալի անհաջողություններ, հիվանդություններ, չգիտեմ, ու բարդ լուրջ հիվանդություններ, խոսողոս գնում եք քաղցկեղի մասին, պես ստից հիվանդություններ, չի լուրջ հիվանդություններ կարող առաջանան, եթե դուք անհանգստացնեք 5-րդ աստղը, չի կարելի գալիք տարվա մեջ անհանգստացնել 5-րդ աստղը, որը գտնվում է արևմուտքում, ոչ միայն տան ներսում, այլ նաև տանից դուրս, նույնպես չի կարելի դա անել, այսինքն եթե դու սեփական տուն ունեք եւ գնում եք հենց արևմուտքում, սկսում եք փորել, խորը փոս եք փորում, դրդրացնում եք ինչ-որ ուժեղ ձեներ եք անում, ուրեմն դա չի կարելի, մի արեք դա պարզապես, որտեղ իսկապես կան սարսափելի պատմություններ այդ ամենի վերաբերյալ։
Ձայնագրությունը մնալու է էջում, իհարկե, Մանուշ Շակալավերդյան, նա դուք հետաքրում եք ուղի եթերը, մա բոլոր ուղի եթերների տեսագրությունները մնում են իմ Facebook-յան էջում, նաև տեղադրվում են YouTube-ում։ Եվ այսպես, 5-րդ աստղը արևմուտքում փակի տակ, այսինքն որևիցե ձևով չի կարելի անհանգստացնել։ Նու մյուս տարի 24 թվականն ամբարենպաստ կլինի նաև հարավ արևելքը, այստեղ ծվարելու է ամբողջ տարվա ընթացքում հիվանդությունների երկրորդ աստղը։ Իհարկե, սիրելի բարեկամներ, տեղի ունենում փոփոխություն պարբերաշրջանի, այսինքն 2024 թվականի փետրվարի 4-ից մենք մտնում ենք 9-րդ աստղի պարբերաշրջանի միջև, աստղերի որակները փոխվում են, այսինքն երկրորդ հիվանդությունների երկրորդ աստղը այնքան անել հիվանդությունների մասին չէ, ավելի շատ հարստության մասին է, բայց այնուամենայնիվ պետք է զգուշանալ, ու հատկապես եթե դուք ունեք քրոնիկ հիվանդություններ, եւ եթե անընդհատ դուք գտնվում եք հարավ արևելյան հատվածում, անհանգստացնում եք այդ հատվածը, խփում եք, ջարդում եք, չգիտեմ, ձայներ եք անում, չէ, բարձր, ուրեմն բնականաբար կունենաք ոշակի սրացում, բայց այս պարբերաշրջանում 9-րդ, 2-րդ աստղը այնքան ագրեսիվ չէ, որքան նա նախորդ 8-րդ պարբերաշրջանում էր։ Եվ 7-րդ աստղը մեզ մոտ ջախջախված բանակ գտնվում է հարավում։ Դե ջախջախված բանակը վատ աստղ է, գիտեք, մետաղական աստղ է նա, վիրավոր զինվոր է կոչվում կամ ջախջախված բանակ։ Եվս ցանկալի չէ գտնվել հարավում, եթե դուք անթադ հարավում գտնվեք, դուք խնդիրներ կունենաք առողջական, եթե չեք զբաղվում խոսքի հետ կապված գործը, այսինքն եթե դու փաստաբան չեք, դեպուտատ չեք, ինչ-որ կամ չէ պրեզենտացիաներ չեք անցկացնում, իսկ եթե ձեր գործը կապված չէ խոսքի հետ, անթադ եթե դուք խոսակ, 7-րդ աստղը բնականաբար ձեզ կկոժանդակի, կպաշտպանի, նա պաշտպանում է հենց այդ փաստաբանները, իրավաբաններին, այդ մարդկանց հետ է կապված 7-րդ աստղը, հա, պաշտպան, որոնք հասարակական պաշտպաններ եւ այլն, այդ դրանց, մարդու իրավունքների պաշտպան, օրինակ եթե դուք այդպիսի գործունեությամբ եք զբաղվում, դա ձեզ չի վերաբերում, եթե կամ եթե դուք էզոտերիկով եք զբաղվում, չինական մետաֆիզիկով, աստղաբան եք, չգիտեմ, կարտ գցող եք, բաժակնայող եք, այո, եթե դա նույնպես մտնում է, կամ պրոֆեսիոնալներ, իհարկե ոչ թե սրանք, այլ պրոֆեսիոնալ մարդիկ, այդ եթե այդպիսի գործունեությամբ եք զբաղվում, իհարկե 7-րդ աստղը ձեզ մի բան էլ կօգնի, ոչ թե խանգարի, բայց եթե դուք այդպիսի գործունեությամբ չեք զբաղվում, սիրելի բարեկամներ, զգուշացեք հարավից, զգուշացեք հարավից, եթե դուք այնուամենայնիվ ուզում եք ինչ-որ բարձունքների հասնել, 7-րդ աստղը պարունակում է այդ հնարավորությունը, այդ շանսը բարձրության հասնելու, այդ դեպքում դուք կարող եք հարավում կպցնել ձեր երազանքների այդ այն մարդուն, ովքեր արդեն հասել է ձեր երազածին, այսինքն ենթադրենք ինչ-որ Իլոն Մասկ, օրինակ ուզում եք դուք իրան միլիարդատեր լինեք, մտնեք Forbes կամ չգիտեմ, ինչ-որ հնարավոր է, ինչ-որ արվեստի գործի չեք, օրինակ կպցնում եք ինչ-որ տաղանդավոր երգչի կամ դերասանի կամ ինչ-որ հայտնի մարդու պատկեր, այդ նույնպես կարող եք դա անել, բայց եթե այդպիսի մեծ հավակնություններ չունեք բարձունքների հասնելու, դա, ու եթե չեք զբաղվում այդ իրավաբան չեք, էզոտերիկ չեք, դա ձեզ 7-րդ աստղը կարող է վնասել, զգուշ եղեք։ Եվ 3-րդ աստղը կենտրոնում է գտնվում, 3-րդ աստղը, որը որ իհարկե կենտրոնը մենք ոչ մի չի կարելի նաև վերանորոգումը այս տարի սկսել կենտրոնից, ոչ միայն արևմտյան հատվածից, այլ կենտրոնից չի կարելի սկսել նաև հարավ արևելյան հատվածից և հարավային հատվածից, դա հիշեք, սիրելի բարեկամներ։ Հարգելի Աննե, նոր տուն կառուցելը այդ հատվածներում ամբարենպաստ կլինի եւ որ մասում կառուցել, սիրելի Էլլա Օգանիսյան, նոր տուն կառուցելը, դե դա պետք է արդեն նայել, տեսնել ձեր հողամասը ինչպիսին է, ինչ որ հատվածներում ինչ է գտնում, իհարկե նույնպես հողամասի արևմտյան հատվածում չի կարելի անցկացնել, ընդհանրապես եթե անգամ դեռ տուն չկա, դա ցանկալի չէ, ամեն դեպքում ցանկալի չէ իրականացնել ինչ որ շինարարական աշխատանքներ, փորել, անհանգստացնել հողը, դա կբերի
Վատ հետևանքների, սիրելի բարեկամներ։ Բարենպաստ ուղություններ, սիրելի բարեկամներ, այս տարի բացառիկ բարենպաստ են հարավ արևմուտքը, հյուսիս արևմուտքը, հարավը, շատ հյանալի հատված է նաև հյուսիս արևելքը, եթե դու կարողանաք ամբողջ տարին անցկացնել հյուսիս արևելյան հատվածում, դեղ աշխատել և այլն, ձանգեր կատարել, սուզ, եթե սովորում եք սովորել, տեղ նստել և դասապատրաստման զբաղվել, ուրեմն հյուսիս արևելյան հատվածը ձեզ կբերի մեծ հաջողություն, մեծ առաջընթաց ձեր գործերում և դու կկարողանաք իրականացնել այսպես ձեր այն ծրագրերը, որ երկար տարիներ դուք չեք կարողանում դա գլուխ վերել, այսպես ասած կստացվի դա անել այս տարի։ Եվ արևելքն ինչպես բարենպաստ է սիրելիներս, որտեղ արևելքում հայտնվում է առաջին բարերար աստղը, այսինքն բարի մարդկանց աստղը, դուք շատ ժամանակ անցկացնեք արևելքում, բարի մարդիկ ձեզ կօգնեն և օգտակար կլինեն։ Եվ ըստ այդմ սիրելիներս, այս աստղերի մասին ավելի մանրամասն կխոսեմ և շատ եմ դեռ խոսում, բայց ամեն դեպքում հիշեք, որ չի կարելի անհանգստ, փետրվարի 4-ից հետո չի կարելի անհանգստացնել արևմուտքը, չի կարելի ոչ մի ձևով։ Եվ մի գիտես ինչ է տակիր բան է ստացվում, որ այդ ռուս-ուկրաինական պատերազմ է, թե տեսնենք, տեսեք ինտենսիվությունը, բականի ինտենսիվ և Ուկրաինան ու հիմնական է, թե պես վերցնենք, գտնում է Ռուսաստանից արևմուտք, չէ, դե հիմա ստացվում է, որ անընդհատ այսպես ռմբակոծվում է, տարումից անհատված է, սենց դրոններով ամեն ինչ սենց ռմբակոծ, սա շատ իհարկե վատ կանդրադառնա արևմուտքի երկրների համար, շատ վատ հետևանքներ կարող է ունենալ, նույնպես պատկերացրեք, թե այսինքն աստղերը ոչ միայն աշխատում են այսպես լոկալ ձեր տան սահմաններում կամ ձեր հողամասի ներսում են, նրանք աշխատում են նաև գլոբալ իմաստով, շատ ճիշտ ասած շատ ես մեծ վտանգներ եմ տեսնում այստեղ։ Եվ ասենք հետևյալը նաև սիրելիներս, թե ում ինչ հաջողություն են խոստանում թռչող աստղերը 2024 թվականին, որ աստղակերպերը արևելան կլինեն ավելի հաջողակ 2024 թվականին, սրա մասին նույնպես խոստացել է, որ կխոսեմ։ Պետք է ասել, որ լավ, սկսենք անհաջողակներից, որ հետո ավարտենք հաջողակներով, քանի որ արևմտյան հատվածում գտնում եմ մոտ 5-րդ աստղը, ուրեմն արևմտյան հատվածում մեր մոտ ապրում է Աքլորը, Աքլորը, Աքլորը մեծ խնդիրներ կունեն այս տարի, մեծ հնարավոր են հիվանդություններ, հնարավոր են գործնական խնդիրներ, անձնական բնույթի խնդիրներ, կողոպուտ, 5-րդ աստղը բանա, գրաբիցի, ու բանա, թալան չի ա, թալան ու թալան, մի խոսքով պետք է Աքլորի համար ապահովագրվել այս տարի։ Հաջորդը շատ լավ ժամանակներ են գալիս խոզուկների համար, որտև խոզուկների սեկտրում գտնվում է 4-րդ աստղը, իսկ 4-րդ աստղը մեզ մոտ կապված է անձնական հաջողության, դե տկան խոզուկներ, որոնք ամուսնացած չեն կամ չոր խնդիրներն են անձնական ոլորտում, այդ անպայման դա կլուծվի, կամ եթե նրանք ստեղծագործում են, կունենան մեծ ստեղծագործական հաջողություններ։ Մասնակիորեն շներին է վերով, որ ավելի շատ խոզուկներին է վերաբերվում այս տեղեկատվությունը, ինչ վերաբերվում է արնետիկների, արնետիկներ, արնետներ կամ մկներ, մկների համար լավ ժամանակներ են սկսվում, սիրելի մկներ դու կունենակ մեծ գործնական հաջողություններ գալիք տարվա ընթացքում, պաշտոնի բարձրացման ձևով կարող արտահայտվել, աշխատավարձի բարձրացման, բայց որպեսզի դուք հասնեք այդ հաջողություններին, պետք է տքնաջան աշխատանք տվ, 8-րդ աստղը, որ գտնվում է ձեր սեկցիայում, միհարկե չի տա ձեզ մեծ հաջողություններ առանց տքնելու։ Եվ աստիճանաբար աճեց տալիս, 8-րդ աստղը չի տալիս թռիչկա ձև աճ, նա տալիս տանդախ։ Հաջորդը մեծ հաջողություններ են սպասվում ցուլերին և վագրիկներին,
մեծ հաջողություններ են ձեզ սպասվում, սիրելիներս, գործնական, դուք կհասնեք ձեր բոլոր դրած նպատակներին, հատկապես գործնական ոլորտում հնարավոր է նոր պաշտոն, նոր հաջողություններ, ուսման մեջ, դասավանդման մեջ, նայած որ ոլորտում եք դուք, 6-րդ, 10-րդ ձեզ ամեն ինչ կտա, ինչ որ դուք ցանկանում եք, ցուլեր և վագրեր։ Նապաստակներ, նապաստակները պետք է այս տարի լսեն իրենցից բարձր կանգնած մարդկանց, այսինքն դասախոս կլինի, դասատու կլինի, չգիտեմ ինչ որ այդ ոլորտում ավելի բարձր արդյունքներ ունեցող մարդ կլինի, եթե դուք դա չլսեք, դուք չեք ունենա առաջընթաց, նապաստակները այս տարի նաև պետք է լուրջ զբաղվեն իրենց առողջությամբ, լուրջ ուշադրություն դարձնեն առողջության վրա, որովհետև հնարավոր են խնդիրներ առողջական։ Այստեղ, սիրելիներս, նույնպես շատ կարևոր է, որտեղ է գտնվում այդ կենդանակերպը, դեպի բացի քարտեզը, ինչպես եւ արևմտյան աստղաբանության նատալ քարտեզը, նա հստակ սահմանում է տարին, ամիսը, օրը, ժամը եւ ծննդյան վայրը։ Սիրելի Քնարի Գրիգորյան, ինչ պետք է անեն ակաղաղները, ակաղաղները պետք է զգուշ լինեն, պետք է չվստահեն ինչ-որ անհասկանալի մարդկանց, ովքեր իրենց ոսկե սարեր են խոստանում, պետք չէ նաև ինչ-որ տեղափոխություններ կազմակերպել տանը, տեղաշարժեր կազմակերպել, ակաղաղները եթե չանհանգստացնեն արևմտյան հատված, ամեն բան լավ կլինի։ Ես ավելի մանրամասն սա ուղղակի այսպես ընդհանուր էսկիզային նկարագիր է, սիրելի բարեկամներ։ Եվ նապաստակները, ես ասում էի շատ կարևոր է, որ հատվածում է գտնվում այդ նապաստակ, կամ այդ նույն ակաղաղ, ակաղաղ կարող է լինել տարվա մեջ, կարող է լինել ամսվա մեջ, օրվա մեջ և ժամի մեջ, ըստ այդմ կվնասվեն ձեր կյանքի տարբեր ոլորտներ, այսինքն եթե ակաղաղը տարվա մեջ է, դա կվերաբերվի ավելի շատ ձեր միջավարին, ձեր շրջապատին, բարեկամներին, ընկերներին և այլն, այն միջավայրը, որտեղ դուք ավելի հաճախ եք, եթե դա այդ ակաղաղը վատ գտնվում է այնպես ձեր բանի մեջ, ամսվա մեջ, այսինքն դուք ծնվել եք սեպտեմբերի 5-ից մինչև հոկտեմբերի 6-ը ընկած ժամանակատարածքում, դա արդեն կվերաբերվի ձեր գործնական ոլորտին, գործնական, եթե ծնվել եք դուք ակաղաղի օրը, դա անձնական խնդիրներ դուք կունենաք, հասկանում եք։ Իսկ եթե ժամի մեջ է գտնվում, դա խնդիրներ կունենան ձեր ստորադասերի, ընդհանրապես ղեկավարեք ստորադաս մարդիկ, ովքեր ձեր վրա աշխատում են, կամ ձեր երեխաները կունենան խնդիրներ, կամ դուք խնդիրներ կունենաք ներդրումների հետ, այսինքն գումար կարող է կորցնեք, ներդրում անեք և վիտոգի գումար կորցնեք, այսինքն պետք է անհատապես նայել իհարկե, և բաձին, և արևմտյան աստղաբան սիրում են անհատական վերլուծություն, որպեսզի մենք ճշգրիտ ձեզ տանք այդ կանխատեսումը։ Հաջորդ է, նապաստակը, նույնպես նապաստակը, եթե տարվա մեջ է, ինչպես Նիկոլ Փաշինյանի մոտ, հա, տարվա մեջ է, դա շատ վատ նշան է, որովհետև դա նշանակում է, որ նրա շրջապատի մեջ, նա մերձավորների մոտ, նրա գաղափարակիցների մոտ, կուսակիցների մոտ ավելի հաճախակի կլինեն առողջական խնդիրներ և զանազան այլ պրոբլեմներ, մահացություն կլինի և դա է նշանակում, բայց քանի որ նա երկրի ղեկավար է, ցավալիորեն դա կարող է նշանակել, որ նաև մարդկանց մեջ կշատան այդ մահացություն, դե տեսնում եք բանակում, արդեն երկրորդ շաբաթն է տարվա, արդեն 5 զով բանակում, դե դա չգիտեմ, ինչի, արդեն ինքներդ հասկացեք ինչի մասն է խոսում։ Նույնպես, եթե այդ նապաստակը գտնվում է, ասենք, ամսվա մեջ, ենթադրենք դուք ծնվել եք մարտի 6-ից ապրիլի 5 ընկած, այդ ապրիլի 7 ընկած այդ ժամանակատվածում, այդ դեպքում դա կվերաբերվի ձեր գործնական ոլորտին, այսինքն վերադասը կարող է ձեր հիվանդանալ կամ մահանալ, չիմ, կամ ինչ-որ սենս, կամ բարդություններ ընդհանրապես կլինեն աշխատանվայրում, եթե դա օրվա մեջ է, դա կնշանակի արդեն ձեր անձնական ընտանիքի հետ է կապված։ Եթե դուք չունեք ընտանիք, դա ձեզ է վերաբերվում, նրա համար եթե դուք նապաստակ ունեք օրվա մեջ, եթե ծնվել եք նապաստակի օրը, ուրեմն ցանկալի ինչ-որ կենդանի պահեք, ու չգիտեմ,
կատ ուշուն, որպիսի ձեզ չկպնի, չորը ձեզ չկպնի, հասկանում եք, եթե դա ժամի մեջ, եթե դուք ծնվել եք առավոտյան, ասենք ժամը 6-ից 8-ը Երևանի ժամանակով, դա նշանակում է, որ արդեն այս խնդիրը կվերաբերվի ձեր երեխաներին, ստորադասներին, այսինքն ընդհանրենք հավաքարար, աշխատում եք միտը հավաքարար դեզան, ստորադասը, հա, ստորադաս կամ մաքրուի եք պահում, կամ չի գիտեմ, նու մի խոսքով, կամ ներդրումներին կվերաբերվի, հասկանում եք, մեկ ժամ ու տրոպե արդեն ուղիղ եթերում ենք, սա առաջին եթերն այս տարվա սիրելի բարեկամներ, և ես արդեն մոտենում եմ ավարտին, և ինչ վերաբերվում է վիշապներին և օձիկներին, վիշապներին արդեն ես ասացի, որ եթե վիշապի տարում եք ծնված, վիշապի ամսում, վիշապի օրը կամ վիշապի ժամին, ուրեմն անպայման պետք է կրեք ակ լոր, հատկապես ապրիլ ամսվա ընթացքում, տեղ խնդիրներ կունենաք համապատասխան այնտեղ, որտեղ գտնվում է վիշապը։ Վիշապներ և ոցերը պետք է այս տարի շատ հետևեն առողջությանը, բայց նրանք կարող են հարստանան մեծ հարստություններ ձեռք բերել, դա երկրորդ աստղի ազդեցության հետևանք է, այսինքն երկրորդ աստղի նոր պարբերաշրջանում ոչ այնքան ծանր հիվանդի մեծ դուր աստղ, հա, այլ նա բերում է այն ու ամենայնի մեծ հարստություններ, այս ավել շատ դառնում հարստության աստղ, քան հիվանդության աստղ, բայց ամեն դեպքում պետք է հետևել առողջությանը, առողջությանը պետք է հետևել նաև ձիուկները, սիրելի ձիուկները, շատ եմ ձեզ խնդրում հետևեք ձեր առողջությանը, որովհետև եթե ունեք ինչ-որ լուրջ խնդիրներ, ուրեմն հնարավոր են այս տարի վիրահատություններ ձեր մոտ պետք է հետևել։ Սիրելի Աննեք, ապիկների և ձիերի մասին խոսել եք, նոր եմ խոսում, հենց նոր խոսում է ձիերի մասին, ձիերը, եթե ձիուկները մեր մոտ զբաղվում են փաստաբանությամբ, ինչ-որ էզոտերիկայով, խոսքի հետ կապված գործունեությամբ, ուրեմն նրանք ունենան մեծ հաջողություններ այս տարի, բայց ամեն դեպքում պետք է վերահսկել առողջությունը, ոտև ձիերի վրա այս տարի ազդելու է երեք շան, ուժեղ ազդելու է երեք շան կենտրոնում է, երորդ աստղը կենտրոնում է, երեք շան դա երեք տեսակի դժբախտություն, դա պետք է ուրեմն խուսափել այդ ամենից, զգուշանալ։ Հիանալի տարի սպասում է այծիկներին և կապիկներին, հիանալի, հիանալի ագույն, երազանքները կատարվում են, ծանկությունները իրագործվում են, ու առակ, ավելի առակ, բոլոր զարգացուները առակ են տեղ ունենալ, ոտև ձեր սեկցիամ գտնվում է այս պարբերաշրջանի իներոտ աստղով, որը իհարկե ամենապարենը պաստն է, քան որ իներոտ աստղի պարբերաշրջանում ենք մտնում պետրվարի 4-ից հետո 2024 թվականում, իներոտ աստղը տալիս է մեծ հաջողություններ, հատկապես նաև կանանց, նաև տալիս է մեծ հաջողություններ, ինչ-որ ստեղծագործող մարդկանց, արարիչ մարդկանց, որոնք նոր զարգացումներ, այսինքն հնից կարճած չեն լինի, այլ կգնան դեպի նոր զարգացումներ և նոր ձեռքբերումներ, սիրելի բարեկամներ։ Ահա այսպիսին է լինելու 2024 թվականը արևելյան կենդանակերպի նշանների համար, իհարկե ես հրավերում եմ բոլորին անհատական խորհրդատվության, որովհետև միայն անհատական բաժի խորհրդատվության շնորհիվ մենք կարող ենք հստակ ձեզ ասել, թե ինչ է սպասում 2024 թվականին, հասկանում եք, որ բաժին արևմտյան աստղաբանության պես նույնպես այնտեղ կարևոր է և ձեր ծննդյան թիվը, և միայն պարզապես վիշապ կամ միայն ակլոր, դա քիչ է, դա պետք է հստակ իմանալ, թե որ էլեմենտն է գտնվում, ասենք ինչ վիշապ է, փայտ է, մետաղական, տարբեր տարիներին, այնքան տարբեր վիշապներ են լինում, տարբեր որակներ են ունենում այդ վիշապները, ամիսը, օրը և ժամը, նաև ծնծանվարը մեծապես կարևոր է, և նույն սիստեմով մենք պատրաստում ենք այդ անհատական շները ունենալու են հաջողություն, բայց շների հաջողությունը մեծ չի լինելու, այնքան մեծ, ինչքան խոզուկների հաջողությունը, որովհետև շնիկները բախվում են վիշապիկի հետ,
այս տարվա վիշապիկի հետ բախվում են եւ դա անընդհատ խնդիրներ է նրանց մոտ առաջացնելու։ Իհարկե կապված են նրանից, որտեղ է գտնվում այդ շունը, նորից ասեմ, սա էլ ասեմ եւ ավարտենք։ Եթե տարվա մեջ է գտնվում ձեր շունը, դա նշանակում է ձեր միջավայրում կլինեն խնդիրներ, այսինքն նոր ասում եմ, այսինքն կունենաք 4 տարաձայնություններ ձեր բարեկամների հետ, ձեր ընկերների հետ, որտեղ այսինքն լայն իմաստով այն շրջապատի հետ, որտեղ դուք շփվում եք, հասկանում եք, եւ դա նույնպես ինքը ձեր մասին ինչ-որ բաներ կպատմեն, որը չի համապատասխանում իրականության, անընդհատ ձեզ կբզեն, ինչ-որ չգիտեմ, նա կնախանձեն, նույնպես կարող է դա այդպեսի դրսևորում մնալ, այդ շան բախումը վիշապի հետ։ Եթե այդ շունը գտնվում է ամսվա մեջ, այսինքն եթե դուք ծնվել եք հոկտեմբերի 7-ից մինչև նոեմբերի 6-ը այդ ժամանակահատվածում, դա նշանակում է, որ այդպիսի խնդիրներ դուք կունենաք նմանատիպ ձեր աշխատավայրում, ձեր եղբայրների եւ քույրերի հետ, ենթադրենք, ձեր ծնողների հետ կարող են դուք ունենաք այդպիսի բախումներ, կարծիք տարաձայնություններ, ինչ որ բախումներ եւ այլ, այդ բախումների տարի է լինելու շների համար։ Ես դրա համար ճիշտ ասած Տրամփի հետ կապված շատ այսպես մտավախություններն են, որ դժվար թե ընտրվի, որովհետև բախման տարնաշուն է Տրամպը եւ բախման տարի է, դրա համար Տրամպի մարմնի կասկածներն են, չնայած Տրամպը միջալոց վենշու է օգտագործում, հնարավոր է թե նա ճիշտ ինչ-որ կարեկցիաներ անի, բայց քիչ հավանական է։ Հաջորդը, եթե շունը ձեզ մոտ օրը, այսինքն եթե դուք ծնվել եք շան օրը, ըստ բացի քարտեզի անհատական հաշվարկի, դա կնշանակի, որ ձեր մոտ անձնական ոլորտում կլինեն բախումներ, բաժանություն է հնարավոր կամ ինչ-որ վեճեր անընդհատ ձեր զուգընկերոջ հետ, անընդհատ բախումներ, անընդհատ խնդիրներ, եթե դուք ամուսնացած չեք և շունը օրվա մեջ է, դա կնշանակի արդեն խնդիրներ, կարող դաժե առողջական խնդիրներ ունենա կամ լուրջ այլ խնդիրներ տան հետ կապված, այսինքն արդեն ձեր անմիջական միջավայրի հետ կապված։ Եթե դուք ծնվել եք շան ժամին, որը Երևանի ժամանակով ժամը 20-ից 22-ը ընկած այդ ժամանակահատվածն է, ուրեմն խնդիրներ կունենան ձեր երեխաները, ձեր ստորադասները, բախումներ հաճախակի կլինեն ձեր եւ ձեր երեխաների միջև, ձեր ստորադասների միջև, փողեր կկործնեք, ենթադրենք ներդրումներից եւ այլն, այսինքն այդ ամեն այդ գիտելիքը իմանալով դու կարող ես ապահովագրվել, այսինքն եթե շունը գտնվում է ժամի մեջ, բնականաբար արդեն հասկանում եք, սկսում եք ուշադիր լինել ձեր երեխաների նկատմամբ, որպեսզի բախումներ չլինեն կամ ձեր ստորադասների կամ ներդրումներ չկանում այս տարի մեջ, որպեսզի կորուստներ չլինեն։ Ահա այսքանը, շատ պարզ է, սիրելի բարեկամներ, բացին շատ հեշտ է, եթե գիտես, եթե ունես այդ գիտելիքը, ամեն ինչ էլ հեշտ է, շատ հեշտ է, ոչ մի խնդիր չկա, իսկ նրանց համար, ովքեր այսպես թիթեռնիկի նման ալիքից ալիք թրվռում են եւ ինքնահաստատվում իրենց ծուռ եւ կեղծ ժպիտներով, դա նրանք ուղակի ժամանակ չունեն լուրջ գիտելիք ստանալ, չունեն էլ գիտելիք եւ ժամանակ էլ չունեն էլ գիտելիքի համար, որտեղ զբաղված են դատարկ ինքնահաստատմամբ։ Այսքանը, սիրելի բարեկամներ, մենք կհանդիպենք արդեն հունվարի 21-ին, երբ Պլուտոնը ավելի չարաբաստիկ մուտք կգործի ջրհոսաստղակերպ, սիրելի բարեկամներ, եւ ես կպատմեմ, թե ինչ է սպասվում կենթանակերպի բոլոր նշանների համար այդ դարակազմիկ աստղաբանական իրադարձության հետ կապված։ Իհարկե արդեն իսկ առաջին անգամ Պլուտոնը մուտք է գործել ջրհոսաստղակերպը 2023 թվականի մարտի 23-ին, եղել է արդեն մի անգամ ջրհոս, բայց կա ժամանակով, մի քանի ամսով է գտնվել, 2-3 ամսով, իսկ այժմ ավելի երկար են գտնվելու ջրհոսում, մինչև սեպտեմբերի 2-ը, միայն կարճ ժամանակով դուրս կգա, կրկին կմտնի այդ եղջյուր, եւ հետո նորից նոեմբերի 20-ից 2024 թվականի հիմնովին կգտնվի 20 տարի շարունակ ջրհոս աստղակերպում։ Ահա այսքանը, սիրելի բարեկամներ, ուրախ եմ, որ այս առաջին եթերը 2024 թվականի մեզ մոտ կայացավ, հույսով եմ այն տեղեկատվությունը, որ ես ձեզ հաղորդեցի,
օգտակար եւ կարեւոր էր ձեզ համար անպայման գրեք մեկնաբանություններում, թե ինչ տեղեկատվություն կուզենաք այլ ոլորտների ձեզ օտերիկայի, որ ես ձեզ հաղորդեմ անպայման կոնտենտը մենք լայնացնելու ենք, ընդարձակելու ենք, ավելի հետաքրքիր ենք դարձնելու։ Արդեն 1 ժամ 17 րոպե մենք ուղիղ եթերում ենք, սիրելի բարեկամներ, կրկին անգամ շնորհավորում եմ ձեր բոլոր անցաստոնները, նաեւ հին նոր տարին ցանկանում ամենայն բարիք, եղեք առողջ, հաջողակ, օգտվեք այս գիտելիքներից, վիթխարի գիտելիքներից, սիրելի բարեկամներ, որպեսզի ապահովագրեք ձեզ եւ ձեր ընտանիքը դժվարություններից եւ խնդիրներից։ Այսքանը, ես ձեզ մաղթում եմ ամենայն բարիք, կհանդիպենք։